տարբեր տարիքի վաճանցի բռնցքամարտի սիրահարներ արդեն մայիս ամսուց ինչ հաճախում են պարապմունքների վաճանի սպորտակումբ։ Կազմը բաղկացած է երկու խմբից, որը հաճախում են տարբեր ժամերի։ Ֆինանսական եւ կոմունալ մուծումները այստեղ մարզիկների ծնողների աջակցությամբ է, որը Գրիգորյանի խոսքով դա մեծ աջակցություն է սկզբնական փուլում։ Մենք այսօրվա դրությամբ ես երկու մասի եմ վաճնել։ Փոքրներուն գնենք ժամեր 4-ից մինչև 5:30, 5:30-ը մինչև 7-ը մենզերունն է։ Շաբաթը 3 անգամ է, եթե սպես շարունակենք լավ քան արաբելու ինչ որ պետք է։ Արդյունքը հասնեն։ Մենք մեր ուժերով սա ինչ որ գնենք, դա դուքիկները կտեսնիք զալը ինչը զալը, ոչ մի բան մաչակա, պես ասենք դա ոքսի համաշտի կամ ասենք աշխատին քորսենք ինչ որ թեմե բանը մենրազել են։ Պատանի բռնցքամարտիկները դեռ չեն մասնակցել մրցումների, սակայն ոգևորված են շարունակելու սպորտը մինչև անգամ հասնել չեմպիոնի կարգավիճակի։ Արդեն 2 ամիս է քուքամ, ստեղ շատ լավ է։ Ես փոքր վաղտես երազել եմ դառնալ բոքսերիստ։ Ես գալիս եմ, որ շատ եմ ուզում, որ բոքսեր դառնամ։ Մոտավոր ես գալիս եմ 2 ամիս, 8 տարեկան եմ։ Ես շատ շնորհակալ եմ ընկեր Վազգենին եւ ովքեր որ թույլ են տվել ընկեր Վազգենին այստեղ, որ այստեղ պարապմունքի կան։ Ես ուզում եմ, որ չեմպիոն դառնամ։